Աղբահանության եւ սանիտեկի հարցը այնքան խորացավ, որ խնդրով սկսեց հետաքրքրվել անձամբ վարչապետը։ Երևանի քաղաքապետի հետ ունեցած աշխատանքային հանդիպման գլխավոր հարցը մայրաքաղաքի աղբահանությունն է։ Նիկոլ Փաշինյանը քաղաքապետից հետաքրքրվեց, ինչու է մայրաքաղաքում այսպիսի վիճակ ստեղծվել։ Դա համակարգի խնդիր է։ Համակարգը, որը դրվել էր մի քանի տարի առաջ, փաստորեն սխալ էր դրվել։ Ինչու՞ է սխալը դրվել։ Նախ ամենաառաջին ըստիս սխալը, որը քաղաքային իշխանությունները թույլ են տվել, ըստիս անթույլատրելի է դա այդպես անել, դա որ հենց մեկ ընկերության են տվել ամբողջ քաղաքի աղբահանությունը, այսինքն անվտանգության բարձիկ այստեղ քաղաքային իշխանությունները չեն համակարգի մեջ չեն ներդրել։ Վարչապետն ընդգծեց, որ քաղաքի ամբողջ մակրությունը մեկ օպերատորի հանձնելը անտրամաբանական է եւ հետաքրքրվեց, արդյոք քաղաքապետանը կատարում է իր պարտավորությունները սանիտեկի նկատմամբ։ Հայկ Մարությանը նշեց, որ քաղաքապետանի միակ պարտավորությունը գումար փոխանցելն է, որը իրենք ժամանակին փոխանցում են։ Վարչապետը քաղաքապետից հետաքրքրվեց, այդ դեպքում ինչու է սանիտեկը հրաժարվում կատարել պայմանագրով ստանձնած պարտավորությունները։ Սենց մի հատ հարցացակում, դե մարդիկ ասենք վերջը, թեկուզ կես քաղաքի կեսը, թեկուզ ամբողջը, բայց դա մեկ է լուրջ աշխատանք է, որը պարզավոր մեծ ներդրումներ է պահանջում եւ այլն եւ այլն։ Բայց մարդիկ ինչի են ձախողել այդ գործը, ինչի չեն կարողանում պատշաճ պայմանագրով պատշաճ աղբահանությունը, ամեն ինչ պայմանագրերը նորմալ են կնքված ի դեպ որ։ Պայմանագրերը, ես ուզում եմ նաեւ պարզ ասել, նորմալ են կնքված եւ քաղաքապետարանի համար լավ պայմանագիր է։ Նաև սանիտեկ ընկերության համար լավ պայմանագիր է, եթե նա իրականացնի իր ամբողջ այն աշխատանքները, որ այն պարտականությունները, որ իր վրա դրված է։ 1 ժամ 20 րոպե տևած քննարկման ժամանակ Հայկ Մարությանը Նիկոլ Փաշինյանին մանրամասն ներկայացրեց խնդիրը սկզբից մինչև վերջ։ Իրենց շարժակազմը այս պահին ջարդուխուրդ եղած է։ Քանդված է։ Ներդրումային պարտավորություններ չունեն իրանք։ Ունեն, ոչ չունեն։ Որ պետք է շարժակազմը ասենք օրինակ այդ պայմանագրերի մեջ կա, որ քաղաքի համար նկատի ունեմ գրվածա, որ պետք է այսքան ավտո ունենա, այսքան ավտո մեքենա եւ այլն, թե աստվածա պետք է հավաքես ոնց ուզում ես։ Մեքենաները կոնկրետ նշված չի, բայց աղբանգները կոնկրետ նշված է։ Եվ աղբանգները նշված է, որ ամեն տարի պետք է իրենք ապահովեն, այսինքն տարվա մեջ, տարվա սկզբից մինչև տարվա վերջ փողոցում 16,000 մետաղական աղբանգ։ Մետաղական։ Այո, եւ նշված մետաղական պայմանագրում։ Բայց այսօր կա Երևանում 99 հատ։ Այս պահին մայրաքաղաքում մոտ 5000 աղբաման է տեղադրված, ինչը 3 անգամ պակաս է պայմանագրում նշված կետից։ Պայմանագրվում գրված է մետաղական աղբամաններ, բայց տեղադրվածներից ընդամենը 100-ն են մետաղական։ Քաղաքապետը վարչապետին տեղեկացրեց, որ իրենք տուգանել են սանիտեկին, իսկ վերջինս հայտարարել է, որ տուգանքները անհիմն են։ Եվ մեզ դատի են տվել այդ տուգանքների համար։ Սա ուզում շատ կարևոր բան է։ Մենք ասում ենք, այդ տուգանքները ազդել են մեր ընկերության աշխատանքի վրա։ Ուրեմն հունվարի 1-ից, հա, մինչև հունիսի վերջ 6 ամսվա ընթացքում մեր տուգանքները կազմում են մեր տված գումարի իրենց ընդամենը 3%-ը։ Այսինքն իրենք ուզում են ասել, որ այդ 3%-ը ազդել է իրենց աշխատանքի վրա։ Պատկերավոր ասած, եթե ընդունենք, պետք է 3%-ով ավելի վատ արվեր։ Այո, ոչ թե 3000, հա, այդպես։ Ճիշտ է։ Այո, 3%-ը 3000%-ով ավելի վատ է արվում։ Այսինքն բոլոր այն արգումենտները, որ իրանք բերում են, անհասկանալի են։ Իրանք դատի են տվել մեզ, դատ այդ առումով, որ ասեն, որ տուգանքները անհիմն են։ Իսկ ես ասում եմ, 1 միլիոն Երևանի բնակիչ ամեն օր դուրս են գալիս փողոց եւ տեսնում են, որ այդ տուգանքը առնվազն հիմնավորված է։ Հայկ Մարությանը տեղեկացրեց, որ սանիտեկը իրեն առաջարկել է բարձրացնել աղբահանության համար գանձվող գումարը, սակայն ինքը հրաժարվել է։ Այսինքն իրանք ձեզ ասել են, եկեք գինը բարձրացրեք, դուք ասել եք, չէ, ես համարում եմ, որ գին բարձրացնելու անհրաժեշտություն չկա։ Բայց եթե դուք պնդում եք, որ չէ, որ չես գնով չի լինում աշխատում, դուք իրանք ասել եք, որ եկեք փոխադարձ համաձայնության պայմանագիրը խզենք, նոր մրցույթ հայտարարենք, դուք եկեք ձեր գինը առաջարկեք։ Քաղաքապետի խոսքով սանիտեկը ժամանակ է ձգում, քաղաքապետանից գումար է ստանում, դրա դիմաց նորմալ ծառայություն չի մատուցում եւ այդպես գումար է խնայում։ Վարչապետը հետաքրքրվեց, ինչ քայլեր է ձեռնարկում քաղաքային իշխանությունը ստեղծված վիճակից դուրս գալու եւ քաղաքը աղբից մաքրելու ուղղությամբ։ Բավականին որոշում ստեղծել ենք համայնքային հիմնարկ, որը հենց այդպես էլ կոչվում է Երևանի աղբանության եւ սանմակրման համայնքային հիմնարկ։ Եվ այս հիմնարկը, հենց ես հիմնարկի գործունեությունն է ապահովել Երևան քաղաքի մակրությունը։ Քանի մեքենա եք ձեր բերել արդեն։ Մենք այս պահին Երևանում կա 16 մեքենա։ Ձեր։ Այո, մեր։ Մեր սանիտեկը չի։
դրանք նոր են այդ մեկի լրիվ նոր, ասիկ օգտագործած մեկի, ոչ, այսպես ասանալի, ինչպես ընդ յուղը վրա։ Իդեալական մակրություն իրականացնելու համար անհրաժեշտ է 50-ից ավելի աղբատար ավտոմեքենա, ասաց քաղաքապետը։ Քաղաքապետանը պատվիրել է նաև 8000 աղբաման, որոնք փուլ առ փուլ կտեղափոխվեն և կտեղադրվեն մայրաքաղաքում։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։